alzi e dammi un documento a usare la testa. Io questo neanche mi sanno svezzi. Կառավարության 2018 2022 թվականների գործունեության միջոցառումների ծրագրով նախատեսվում է բնակարանային աջակցության ծրագրին ծրագրի նավարտել մինչև 2020 թվականի տարեվերջ։ Եվ սա նախորդող տարիներին դա ուրիշ ճանապարհ։ Եվ հիշեն մեզ նույնպես, ոնց որ մենք հիշում ենք մեր նախնին։ Սրամատորեն նկարագրում է ոլորտի բոլոր պետականորեն պլանավորված կապոդի նման կարգներ Իսլամաբադի